Ferni Kristallin Hamov Jur Patmakan Achpuritz. Նախաձեռնող թիմը հղի Նիկոլ Փաշի կողմից Պոլիպետ նշանակված այս քաղաքագլխին և մենք րոպեներ անց իրականացնենք մեր հարցումը։ Հարցերը կկարտանք իհարկե ուղիղ եթերում, որպեսզի հասկանաք, թե ինչ հարցեր ունի Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացին համայն հայության մայրաքաղաքում քաղաքագլուխ նշանակված Փաշաներից մեկին։ Այժմ, եթե կարելի է մոտենանք, հարցումը հանձնենք և սկսենք մեր գործունեությունը։ Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացին, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում քաղաքապետ աշխատող այս պոլիպայտին։ Մեղմ ասաց։ Երևանի այլ ընտրանքային քաղաքապետարան նախաձեռնող թիմի ղեկավար անձից, Սոնա Աղեկյանից, հարցում. Ուզենք թե չուզենք, այս պարագայում հանդիսանալով մեր մայրաքաղաքի քաղաքագլուխը, Հայկ Մարության, ձեզնից եմ պահանջում տրամադրել տեղեկատվություն, համաձայն տեղեկատվության և ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ գլխի առաջին մասի հետևյալի մասին. Հանդիսանալով Նիկոլի Քայլը կուսակցության անդամ և կապիտուլյացիոն պայմանագիր ստորագրած դասալիքի թիմակիցը, նրա ստեղծած ֆեյք էյֆորիայի արդյունքում դառնալով մեր մայրաքաղաքի քաղաքագլուխը, այժմ պատասխանեք. Ունեք խղճի խայթ, Հայկ Մարության, որ ֆեյք պապիկ բարձրացրեցիք բեմ ու օգնեցիք մոլորության մեջ գցել մի ողջ ազգի. Հայկ Մարության, գոնե հիմա գիտակցում եք, որ Թուրքիայի երազանքը իրականացրեցիք անձամբ դուք, հայ ազգին պառակտելով, սևերի և սպիտակների։ Տեսնում եք, ձեր մեղքի բաժինը 2020 թվականին Արցախի Հանրապետությունում իրագործված ցեղասպանության մեջ։ Հայկ Մարության, պատերազմի օրերին ձեր ենթակայությամբ գործող հիմնարկների աշխատակիցներից, աշխատավարձի 5%-ը պահելով, Գորիսի հարագից անտառներից մեկում, ըստ օդում շրջանակվող դուրերի, լոգարանով խրամատում հետաքրքիր էր անցնում ֆոտոսեսիան, որտեղ հողերի մեջ կանգնած լինելով փոշու նշուր անգամ չկար ձեր յուղը վրան համազգեստների և տաք կոշիկների վրա։ Մինչդեռ մեր զինվորները, որ կյանքի ու մահու կռիվ էին տալիս, որ այսօր ձեր նմանները Հայկ Մարությաններ, անամոթաբար, աթոռների տակ պամպերսներով պպզեն, իսկ մեր զինվորները չունեին բրոնեժիլետ, չունեին տակ բաճկոն, չունեին տակ կոշիկներ։ Հայկ Մարության, պարգևավճարներ բաշխելու վերաբերյալ համապատասխան կարգադրություններ ստորագրելը, գիշերները խղճի խայթ դեռևս չի առաջացրել ձեզ մոտ։ Հայկ Մարության, տեսնելով, որ Ադրբեջանը անթույլատրելի զինատեսակներ է օգտագործում Արցախի Հանրապետությունում, հանդիսանալով Երևանի քաղաքագլուխը և Երևանն էլ ունենալով 24 քույր քաղաք, որևէ միջոց ձեռնարկել եք, որպեսզի մեր քույր քաղաքների քաղաքապետերը փորձեն դատապարտել Թուրքիային և Ադրբեջանին սանձազերծած ոչրագործություններում։ Հայկ Մարության քաղաքագլուխ, դիմել եք արդյոք Երևանի քույր քաղաքների քաղաքապետերին, որպես համայն հայության մայրաքաղաքի քաղաքագլուխ, որպեսզի հնարավոր միջոցներ ձեռնարկեն մեր գերեվարված հայրենակիցներին հայրենիք տեղափոխելու գործընթացին օգնելու համար։ Հայկ Մարության, արդյոք այսպես մկան ծակում կապրեիք, եթե ձեր հարազատ հայրը, եղբայրը կամ որդին գերեվարված լիներ մեր հայրենակից Գուրգեն Մարգարյանին քնած վիճակում կացնահարած մարդասպանին, հերոսացնող Ալիևի կողմից կառավարվող Ադրբեջանում։ Եվ վերջապես, պարոն Պոլիպետ, երբ եք համարձակություն ունենալու ազատելու մեզ հայերիս ձեր կոմի ու ցինի, բայց որ ամենասարսափելին է, արդեն ոչրագործ, արյունոտ ձեռքերով ու անտարբերությամբ, մարդասպան գործունեությունից, պատասխան չեմ ակնկալում, լավագույն պատասխանը Հայկ Մարության կստանաք Աստծուց։
Իսկ հիմա խոստացված ակցիան, ինչին որ արժանի է Հայկ Մարության քաղաքագլուխը եւ Երևանի ավականին։ Սիրելի հայրենակիցներ, սա Հայկ Մարությանն է։ Դուք բոլորը գիտեք, որ նա շատ է սիրում կանացի զգեստներ հագնել։ Սա նրա քաղաքապետերն են, փող քաղաքապետերն են։ Ես չեմ մոռացել նաև Հայկ Մարությանի ավականու անդամներին։ Ոչ, դե քամի է, իրենք է քամուտ, այսպես թռնելու են, այ այսպես թռնելու են։ Այս բոլորը ավականու անդամներ են և քաղաքապետարանի տարբեր վարչությունների աշխատակիցներ, ովքեր անամոթաբար պատերազմի օրերին գործուղումների փողեր էին ստանում, ովքեր անամոթաբար այս 3 տարիների ընթացքում թալանում էին մեր պետբյուջեն, և ես չեմ մոռացել այստեղ բերել Պոլիպեդի գլխավոր պատասխանատուին Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյան, ով այս ամենի պատասխանատուն է։ Եվ հիմա, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ իրականացնել ակցիա, քանի որ Հայկ Մարությանի և Նիկոլ Փաշայի ձեռքերը արյունով են, ես այստեղ արյուն եմ թափելու, մեր անմեղ կորածների արյունը, մեր երևարված քաղաքացիների արյունը, որ ուտում են Նիկոլը և Հայկոմ։ Եվ հիշեք, բոլոր այն անձին, ովքեր որ պարգևավճարներ, աշխատավարձեր են ստանում, սակայն ոչ մի գործ չեն անում, նրանք բոլորը արյունոտ են, Հայկը արյունոտ է, Նիկոլը արյունոտ է, նրանց գերածը արյուն է, մեր տղաների արյունը, և բոլոր աշխատակիցները, ովքեր անտարբեր են, արյունոտ են։ Այս արյունոտ ակցիան սկսվելու է բոլոր գերատեսչություններում, շարունակվելու է բոլոր մեր կառավարությունում, ազգային ժողովում և բոլոր գերատեսչություններում, ովքեր որ իրավասու են որևէ բան անել մեր գերեվարված անձանց վերադարձնելու հարցում, սակայն միայն ստանում են պարգևավճար, սակայն միայն թալանում են մեզ ու կողոպտում են մեզ, ծիծաղելով և իրականացնելով թուրք փաշաների երազանքը։ Հայկ Մարության, դու արյունոտ ես, ողջ քաղաքապետարանը դարձրել ես արյունոտ խրախճանքի մասնակից, դուք հեռանալու եք ձեր արյունոտ կեցութաձևով։ Այսքանը, սիրելի լրատվամիջոցներ, սիրելի հայրենակիցներ, շատ շնորհակալ եմ, որ դուք լուսաբանեցիք, և ասեմ, որ մեր արյունոտ ակցիաները շարունակվելու են։